Et l'université française en Arménie a été créée dans les années 2000 avec une impulsion importante, l'impulsion de l'ambassadeur Cuny, et qui a énormément contribué à ce que cette université soit installée et devienne ce qu'elle est aujourd'hui, 17 ans après cette première date. Qu'est-ce que c'est? L'université française, je vais dire... Հնարավորությունների համացան։ Ինքնազարգացում, Աշխատասիրություն, ուրախություն, կարողություն, ինքնաբացահայտում, զարգացում, պրոֆեսիոնալ, հաջողակ, Առաջադեմ։ Ֆրանսիական։ C'est de l'ambition, c'est du rayonnement, mais c'est surtout des étudiants. Ինչու ընտրել Ուֆարը, Հայաստանի ֆրանսիական համալսարանը, միանգամացան որ տալիս այդ հնարավորությունը, համատեղել լեզուների ուսուցումը եւ մասնագիտությունը, դա ֆրանսիական համալսարան էր։ Իսկ սկզբանե համալսարան ընտրեցի այն գաղափարից ելնելով, որ ինքը հնարավորություն է տալիս ծանոթանալ միջազգային փորձին, մասնավորապես ֆրանսիական ու եվրոպական փորձը ներդնել Հայաստանում։ Ամենակարևորը առաջնային բանը այստեղ սովորող մարդիկ էին։ Ու դասախոսական հանձնակազմը, ինչը շատ է տարբերվում մնացած տեղերից, մի տեսակ ուրախ մթնոլորտ է այստեղ ավելի շատ, քան մնացած տեղերից։ Ուսանողները այն մարդիկ են, ովքեր ձգտում են ամեն ինչ հասցնել եւ ամեն ինչում լինել լավագույնը եւ ապրելով այդպիսի մարդկանց մթնոլորտում եւ սովորելով այդպիսի մարդկանց հետ յուրաքանչյուր ոք ձգտում է լինել այդպիսին եւ անկամը թե ակամը այդպիսին է դառնում։ Հենց առաջի կուրսից ես օգտվեցի այն բոլոր գիտելիքներից, որ հենց նույնիսկ առաջի սեմեստրում ստացել եւ կարողացա միանգամից պրակտիկայի անցնել մի հատ ընկերությունում, որից հետո երկրորդ կուրսում ես արդեն ղեկավարում էի ստարտափների մի մրցույթ եւ այս պահին իրենց ստարտափի նախագծի կառավարիչն եմ, լինելով հենց 4-րդ կուրսում, այսինքն նույնիսկ համալսարանը չավարտած։ Երբ որ դու ավարտում ես համալսարանը, արդեն պատրաստ ես աշխատելու, այսինքն այդ ճեղքվածքը չկա տեսականի եւ պրակտիկայի միջև։ Եթե սովորելու առումով խոսանք, տրամադրում է սովորելուն, ես ինքս տենց շատ աշխատասեր չեմ սովորելու առումով, բայց այստեղ սովորել եմ ավելի լավ աշխատել, ավելի լավ սովորել։ Ներկա ինֆորմացիոն հոսքերի պայմաններում այսօր դժվար գտնվի մարդ, ով գոնե մեկ անգամ մարքեթինգի մասին լսած չլինի, բայց 2003 թվականին, երբ նոր ընդունվեցի Հայաստանում ֆրանսիական համալսարան, ես իսկապես այդքան էլ ծանոթ չէի, բայց համալսարանում ես ուղղակի սիրահարվել եմ այս առարկային, ինքը դարձել է իմ առօրյան, իմ ամեն ինչը։ Ինչն էր պատճառը, նախ մենք այնտեղ ամեն ինչ պրակտիկ սովորեցինք, ամեն ինչ թիմային էր կատարվում ու մենք ուղղակի ծանոթանում էինք այս մասնագիտությանը ամեն կողմից եւ մենք սովորեցինք think out of box արտահայտությամբ, այսինքն երբ որ դու սահմաններից դուրս ես ամեն ինչ մտածում եւ ինքը իր արդյունքը տվեց իմ հետագա կարիերայի ու գործունեության ընթացքում։ Բերում է ֆրանսիական համալսարանի տված գիտելիքներին, ասեմ, որ ես այդ տարբերությունը զգացել եմ ավելի շատ ավարտելուց հետո, երբ դու տեսնում ես, որ քեզ տալիս են ավելի լուրջ ու ավելի դժվար հանձնարարություններ, քան մնացածին։ Ֆրանսիական համալսարանը միշտ աչքի է ընկնում այն առումով, որ ինքը ունի բավական, այսպես ասած, փորձ դասավանդելու մասնակիցների միջոցով գործարար կառավարումը եւ այլ բնակավարերում եւ իհարկե իր դարած եւ վարած քաղաքականությունը գրթության ոլորտում անկասկած խթանում է տնտեսական զարգացումը հերանեկարային առումով, որտեղ ինքը կարողանում է պատրաստել համապատասխան մասնակցված կադրեր ելնելով եվրոպական բրտական փորձից։ Ընթացիկ քննությունների ժամանակ ես զգացի, թե ինչքան ուշադրություն է տրվում քննությունների ընթացքի կառավարման, այսինքն թե ամեն մի դետալ այդ քննությունների տալու ընթացքի մեջ նախորդ արդեն պլանավորված է, որպեսզի ուսանողը կարողանա գա հանգիստ քննությունը հանձնի։ Առաջի զարմանքը որ եղավ եղավ այն պահին, երբ որ ես տեսա քննական ձևաթուղթը, որտեղ ես գրեցի իմ անազգանունը ուսանողական համարը, բայց որից հետո ես կոչով ուղղակի փակեցի այդ ամեն ինչը։ Դասախոսը երբ որ ստուգում էր գրավոր, ինքը չգիտեր դա ընդհանրապես ում գրավորն էր, այսինքն արդյունքում ես կարողացա ստանալ մաքսիմալ օբյեկտիվ գնահատական։ Թվային ոլորտում աշխատանքը շատ կարևոր է եւ այն կադրերը, որ անհրաժեշտ են մենք արդեն մեզ որպես գործատու, հենց այդ ուղղությունն է կիրառական մաթեմատիկա, ինժեներիա եւ այսօր բավականին կադրերի խնդիր կա երկրում։ Եվ ոչ թե միայն կադրերի, այլ որակյալ կադրերի, որը էապես տարբերվում են նախկինում կադրային այն ռազմավարությունը, որ մենք ունեցել ենք եւ այն կադրերի կարիքը, որ մենք ունեցել ենք։
Թումոն ֆրանսիական համալսարանի հետ իդեալական հարաբերություններ ունի, շատ արդյունավետ համագործակցում ենք, նելով Հայաստանի գարիքը ուրեմն մասնավորապես ծրագրավորողների եւ ուրեմն computer science-ի մաթեմատիկայի բնագավառում որոշեցինք ընդլայնվել եւ ավելի բարձրակույն գրթության բնագավառում նաեւ ներդրում ունենալ գործընկեր կդանք ֆրանսիական համալսարանի մեջ եւ օգտվում ենք այն փաստից, որ ֆրանսիական համալսարանը արդեն ամբողջ Ֆրանսիայի եվրոպական առաջատար բարձրակույն բուհական համագարկն է բերում Հայաստան եւ մի անգամից արդեն ուրիշ մագարտակեր է դնում ամբողջ ծրագիրը։ Pour conclure, je dirais que en tant que recteur, j'ai découvert ici un public différent de ce que j'avais vu. Des enseignants qui sont motivés, qui viennent du monde professionnel, des doyens qui viennent s'impliquer, mais surtout des étudiants qui ont envie d'apprendre, qui ont envie de progresser, qui ont envie de s'ouvrir, parce que je pense qu'il est nécessaire pour les étudiants au niveau des universités de s'ouvrir à d'autres cultures, ici de s'ouvrir à une culture européenne. Et c'est une très grande fierté chaque année quand on donne le diplôme à ces étudiants, car ces étudiants ont beaucoup travaillé, se sont beaucoup donné, et ce que je peux dire, c'est que le diplôme qu'ils ont obtenu, c'est le fruit de leur travail, c'est le fruit de demain leur vie professionnelle, et c'est aussi le fruit demain d'une croissance en Arménie, parce que les gens porteront leurs compétences pour le développement de ce pays.